մարդիկ կանեն, ինքնուրույն խցանում ես դերսում, որտեղ եթե ժամանակ սահմանափակ ժամանակով դու parking չես տալիս ժողովրդին, գալիս են առաքիչները, երբ որ գցում կամիոնը, թարթիչներն են միասին։ Սա աշխարհում սահմանափակ ժամանակով 15 րոպե կամ կես ժամ ժամանակ կա։ Մենք էդի առաջարկեցինք կարմիր գծերը իրենց այդ տեղեր լինի, որ կես ժամով կանեն ու գնան։ Իրանք բերեն անսահմանափակ ժամանակով տվել են եւ հիմա մեծ մասը գովազդի մեքենաներ են, վարձակալության գովազդի մեքենա արդեն կանած են։ Նույնիսկ եթե 160 հազար տաս, չես կարող, եւ էլեկտրական մեքենաներ, որ արդեն շատ են բերում, դրանք էլ ձրի են տալ։ Այսինքն այդ լրիվ անիմաստ է 160 հազար մուծես, ոչ ոք ամեր տեղ չկա, առաքիչներին երկրորդ շարքում թարթիչ է միասում ու խցանում են ստեղծել։ Կարմիր գծերի մասով իրենք կարծես դատական նիստը պարտվել էին եւ պետք է ընդհանրապես վերացնեին կարմիր գծերը։ Հա, իրանք բողոքարկել են երկրորդ եւ երրորդ ատյան գնալու, այդ մի 2-3 տարի կարող քաշ քշեն այդպես։ Եւ գիտեք, ստե դատարաններն էլ սահմանափակ ժամկետ չունեն։ Ամեն ինչը այսպես տարիներ շարունակեն, էս անհեթեթություն է, որ ուրիշ երկրներում դատարանը նիստը լինում է, գնում ես, ամեն օր գնում ես, մինչեւ վերջանա, չես կարող ես մի հոգի հիվանդ ա, մի տարի հետո վերադարձի կամ 8 ամիս հետո, գնում ես ու վերջացնում ես։ Այս երկրում դատարանները անսահմանափակ գնում են, այսինքն այդպես բան գոյություն չունի աշխարհում, չեն կարող տիրապետել երկիրը, երկիրը չեն կարող։ Պարոն Զարուկյան, տեսեք, դուք ընդդիմադիր եք, հա, որպես ընդդիմադիր եք հանդես գալիս, բայց այս իշխանությունը 8 տարի արդեն իշխանություն է, քաղաքային իշխանություն է, մի որևէ դրական բան դուք տեսնում եք, որ արել է։ Որևէ դրական բան, կիսատ լուծումներ, ամեն ինչը կիսատ եմ տեսնում, որ մի բան որ ասես, որ մտածված ընդհանրորեն նոր այս շինարարությունը, շինարարական անարխիան, մարդը ասում է ճարտարագիտական խումբ ունենք, որ որոշում է տալիս, ոնց կարելի է այդ կոռուպցիայի, բացահայտ կոռուպցիայի բան ասում, այսինքն ոնց կարող ճարտարագիտական խումբը կամ քաղաքապետը իր հայեցողությամբ ասի, ստեղ 15 արկանի ենք թույլ տալիս, ստեղ 30 արկանի, այնտեղ 5 արկանի, ոնց կարող հայեցողությամբ։ Կոռուպցիոն ռիսկ տեսնում եք Դա այդտեղ։ Բոլորի կոռուպցիա, սա աշխատանքը գործի ագրոնում ունի, զոնինգ ունի, թուղթի վրա գրված է, այս տարածքում ընդամենը 5 արկանի է կարող կարես, որ չկան մարդիկ կաշառքան 20 արկանի սարքեն։ Այս փողոցում կարող եք 12 արկանի սարքեք օրինակ։ Գոտիավորումը, զոնինգ է կոչվում, որ մեր հատակագիծը չունի, գլխավոր հատակագիծ չունի։ Պարոն Ավինյանը որոշել իր հայեցողությամբ անի, ասում է ճարտարապետներն են որոշում։ Հիմա մեղք ուզում եք սկսի Դե ճարտարապետների։ Ավինյանի հայրն էլ ասում է լողոպելները չկան Երևանի կենտրոն։ Իրենց ընտանիքով հայեցողությամբ են շարժում, պարոն Զարուկյան։ Այսինքն, կոռուպցիան սարքեն հայեցողությամբ, լրիվ համակարգային կոռուպցիայի սխեմա է ստեղ գործում։ Շինթույլտվությունները լրիվ 100% ես կարող եմ ասեմ, այդտեղ ուրիշ տարբերակ չկա։ Ստեղ կասկածներ են, որ համակարգային կոռուպցիա են, ուրիշ բան չկա։ Դուք հակակոռուպցիոն կոմիտե բազմաթիվ, ես հիշում եմ, դիմումներ եք ներկայացրել, ինչ եղան ճակատագիրները։ Այսօր երեկ ինձ զանգել են հակակոռուպցիոնից։ Իմ խնդիր, գնացել եմ 15 տարի առաջ սահմանամերձ գյուղում ես հողատարածք ունեմ, ինձ 15 տարի առաջ ջրավազան եմ սարքել, որ ծառերը ջուր տան, ջրամբարի համար կոռուպցիան գործ են բացել իմ վրա, 15 տարի առաջ գյուղապետին կոռուպցիան մեղադրանք են առաջարկել, որովհետև ինքը թույլ ա տվել ինձ առանց թույլտվություն թե ջրամբար սարքեմ։ Ես թույլտվություն հետո վերցրել եմ, հաշվառել եմ։ Բայց երեկ ինչ էի զանգել, ինչ էին ասում։ Հիմա այսօր պիտի գնամ հակակոռուպցիան։ Մի տարի առաջ գնացել եմ, հարցը քննվել եմ, գյուղապետի վրա գործ են հարուցել։ Հիշում եմ ես այդ դեպքը։ Հա, հիմա մի հատ էլ այսօր պիտի գնամ, տեսեմ ինչ են ուզում։ Պատկերացնում եք, այս մարդը միլիոնավոր դոլարների ձրի հողեր ա բաժանում, որ մարդիկ բան անեն, բարձրակ շենքեր սարքեն առանցի գոտիավորման, որտեղ օրինակ եթե մինչև 5 արկանի է, 5-ից վերև արդեն ձրի հող ա բաժանում, միլիոնավոր դոլարների ձրի հող ա տալիս, բարձրակ շենքեր սարքեն, այնտեղ գործ չեն հարուցում, անիվի վրա գործ չկա, իմ վրա, իմ գյուղապետի վրա գործ են հարուցում, հիմա կարող է իմ վրա մի բան հարուցեն, այսօր պիտի գնամ։ Կարող է կալանավորեն, պարոն Զարուկյան, Ինչպես։ կալանավորեն։ Չգիտեմ, այսօր պիտի Բայց մեղադրանք կա ձեզ։ Ես մեղք չեմ գործել, ես օրինականացրել եմ, բայց այն սկիզբի ժամանակ որ թույլտվություն չեմ ունեցել, քրեական գործ չի կարելի, բայց չեմ հասկանում ինչ են գյուղապետի վրա քրեական գործ արել։ Այդպես մի սա Հայաստանի քաղաքապետ, գյուղապետ որտեղ մի հատ անօրինական կառույց լինի, պիտի գնա այդ քաղաքապետի վրա քրեական գործ։ Պարոն Զարուկյան, առ Այ, ես ուրիշ բան չեմ տեսնում։ Ով պիտի գնա 15 տարի առաջ նայի Պետրոս Զարուկյանը այնտեղ սահմանի գյուղի վրա մի հատ ջրավազան ա սարքել, ով ա թույլ 15 տարի առաջ գործ ա էսի, 15 տարի առաջ է էս, մի տարի առաջ են գործը հարուցել։ Պարոն Զարուկյան, առաջիկա ընտրություններին մասնակցելու եք, Չէ, ինչ-որ ես ուժի հետ, որևէ ձև չէ։ Ես քաղաքացի չեմ, որ մասնակցեմ, այսինքն ես ավագանի եմ միակ կարող լինեմ։ բոլորին մաղթեմ լավ, Բայց որ ուժին կուզեք տեսնել, ունեք ընտրած։ Ես ասում եմ, միշտ ասում եմ, ժողովուրդը պիտի իրենց որոշումը կայացնեն եւ տարբեր կուսակցություններ լինեն, որ ոչ մի գերակշիռ կուսակցություն չլինի, որ մենաշնորհ չունենա։ Մենաշնորհ որ լինում է, Դե իշխանությունն է պետք, պարոն Չէ, Ծառուկյան։ իշխանություն կարող կոալիցիա անեն, կոալիցիա որ լինի, իրանք իրար մեջ կռիվ անեն, ժողովուրդը կշահի, իրար մեջ բանակցեն, մենք շահենք, բայց մի մեկ կուսակցություն որ լինում է, ինչ ուզում են անում են։